Ավտո հենա, կայնավ, կայնավ։ Ահա։ Տանք, չէ, չէ, գնա։ Ստեղ բախտ ունեցանք, տեղ կար մտնել։ Ստեղ բախտ ունեցանք մտնել ու տեղ ուներ։ Ոչ վառող մաթարող։ Մեր ջիպը հազիվ այդ։ Ասում ես, Օպելը ստե կանցնել, բա սա ջարդի դες լակերը։ Լրվավ, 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 նայ։ Կեթոնի վետ։ Գեթա, բա ինչ կանենք, պրոբլեմ չունի։ Էն էլ մի բան էր, էլի։ Երևանից մինչև ստե քանի կիլոմետր կլինի այս գյուղը։ Ոյ, 40, ինչքան էր, 40, 51, 10 կիլոմետր եկած կլենք։ Մեր բախտից ավտո չի գալիս։ Չէ՞։ Դա ավտոբուս։ Չէ, Լենա պրեսով։ Այսպես որ լինի էլի ոչինչ։ Էլի, հա։ Դեն սենց թե Հա, մոտիկան։ Ստե պայտ մոտ։ Բալիս ձեզ։ Տարիները շնորհավոր։ Հենա շնորհավորել են էլի։ Էս փակա չէ ճամփեկը։ Այսօր նոր մի քիչ անցանել է։ Հա։ Այսօր նոր մի քիչ անցանել։ Բայնյանը, այն մյուս գյուղը։ Գյուղն եք հասնում արդեն։ Հա, այդտեղ եմ ուզում գնամ էլի։ Գյուղն եք հասնում։ Իսկ այս հատվածը, իսկ այդ հատվածը նկարի։ Որը։ Այս արանքը որ եք։ Բա ինչ եմ արել։ Հիմի բայց գյուղը բաց է ժողովուրդ։ Գյուղի ճամփեն ահավոր վիճակ։ Հետաքրքրում է կարա։ Հա, հա։ Հիմի ինչքան ժամանակում կհասնեմ գյուղ։ Հեսա էս դե գյուղ ենք հասնում արդեն։ Хорошо, ժողովուրդ։ Քանի օր է այս վիճակն է։ Երեկ էլ հղի ծննդա Այո, այո, 4 օր փակ ա եղել, 4 օր։ 4 օր։ Նրան հաջորդ օրը մի հատ պարավ կին կա տարեց, վատացավ։ Չկարեցան բերեն Այս գյուղից։ Այս գյուղից։ Մենք ոչ մեկին չենք ուզում վատություն անենք։ Մեր Թող աշխատեն։ Մեր երեխեքին վտանգի տակ մի ենթարկեք, վտանգի տակ մի դրեք, աղետի գոտում մի պահեք։ Էսա Հայաստանում էս 4 օրա, ցավը տանեմ, էս 4 օրա քամին մի փոքր ձուն չի վեկալում։ Խի ա փակ ճամփեն։ Գոնե մի կարան գան մաքրեն։ Կարան գան մաքրեն, ինչով մաքրեն։ Այդ մաքրող տեխնիկան տեսեք։ Ասա, Ասա մի հատ խոդի դու, Դու տեխնիկան ավելի օգուտ կտա, քան դրանց Մի հատ լապատկա չարժե, այդ Ստալինեց է, մի հատ լապատկա չարժե։ Մի հատ նորմալ գյուղացու լապատկով չարժե։ Հետ չի կարում էդա, լավ չի խոդի ընկնում, պարտավոր է, չի աշխատում։ Չեն դարձնում մեր վրա։ Բայց հղի աղջկան ոնց տեղափոխեց։ Ես քաշել եմ իմ դեմից մի հատ մեքենա էր գնում, որը թաղվել էր, Գիշեր էլի։ Գիշերը, գիշերը 12-ին։ Ես քաշել եմ հետ այդ մեքենայի։ Բրթել եմ, որ հետո ինքը անցնի, որ ՈՒԱԶ-ը, ՈՒԱԶ սկորիա եկե։ Եթե ես ռաշ չգայ, տենց է մնալու։ Մնալու էր։ Հիմա գյուղը շատ է, հեռու ինչքան վախ կաս։ Հետաքրքրում է մեզ, սա շատ հետաքրքրում է։ Ոչ մեկին ուղղված չի, Շամշյան ջան։ Շատ Գիտեմ։ քեզի հետաքրքրում է, շատ։ Թե տենդերը ոնց են շահում։ Թե այդ ինվալիդ տրակտորներով ոնց են, չեմ ասում։ Դարն ապրած տրակտորով։ Դարն ապրած։ Լենինի մումիայով։ Հա, Լենինի մումիայով։ Իսկ գյուղամեջի ճանապարհները։ Լրիվ աջապ սանդալ։ Աջապ սանդալ։ Ինչ ախպեր։ Առանց սոխերանցի աջապ սանդալ։ Նախ որ սաղ Ստեփանանի ռայոնով, Տաշիրի ռայոնով մեկ-երկու գյուղ ա, որից մեկն է մերն ա, որ ասֆալտ չկա, մնացածը բոլորը ասֆալտ ա։ Եթե 90-ականներ ելներ, հաստատ մենք չենք այս հարցով խոսա։ Ինչով ենք տարբերվում մյուս համայնքներից։ Այդ մեկ, երկրորդը ցավը տանեմ։ Այս հատվածը այն մյուս ու բանից, ուրեմն Ուրասարից այն կողմ, այս հատվածը 10 անգամ ավելի շատ ա փակվում, Հա, ավելի շատ ա քամին, ավելի շատ ա քամին, բայց ոչ մի տեղ արձանագրած չի։ Մենակ սենց ավտոներ ա ստե աշխատում։ Հա, սա ինը ձեպավոր 66։ Միակողմանի առավոտը լսել եմ, միակողմանի անցանելի է ու հելել եմ ճամփա։ Եկել եմ 10 Ժիգուլի բանով, տղեկը 10 հոգով ձիու նման լծված քաշում են։ Հա մի էս թունելի Մեր մեջ Վոլգի շիթը տեսա, որ տնկած էր բանի վրա, ձան վրա։ Հա, հա։ Չեք ռաստ։ Որը, որը։ Մի հատ շիթ կար, շիտոկ կար, բան։ Չեմ, հետ Դրա մեջ կնա։ գցած էր։ Եթամ կտենամ։ Ջարդել ենք ավտոները, սաղ ջարդել ենք, ցավը տանեմ։ Բա գույքը հարկ ենք տալիս, տեխաս մոտեր ենք անում։ Ինչի համար ենք անում, որ ոչ մի ձևով ապահովված չենք։ Ինչի համար ենք անում այդ։ Լավ, հələ թանք գյուղ։ Ինչ անենք, չխոսանք, չխոսանք, չխոսանք։ Մարդկան շահերին չկապնենք, հա, չխոսանք, չխոսանք։ Ինչքան, ինչքան կարելի է։ Ի ուրեմն երեխես մենա ճամփեմ մերսի։ Մերսի։ Ընտրություն է, գյուղով փակենք մեզ, մեկ թող բուլետին չուղարկեն։ Մեզ հա, այստեղ պետք չի բուլետ։ Ընտրության մեջ Թող չբերեն։ Հետո արվեի բան, ահաբեկի չանվանեմ մեզ։ Այս մարդը հարեհաս մարդ է։ Մի հատ միջոց չեն տրամադրում։ 66-ը որ կային, Տեսան։ մի մատորը ստուգ տված կային։ Մենակ էդ օրը չի, մենակ էդ օրը չի։ Սա որ իրանց տունը կռիվ է։ Կանգայից սա որ կռիվ է։ Իրա հաշից էտում գազը լիցքավորում է, ես եմ զանգում, մյուսն է զանգում։ Կասեր բանի օրն ես ընկել, էլի խոշոր շամի, մեր մկրչան որ Այ ապրես։ կնիկը որ կռիվ անում, ասում է։ Որ 1000 փող եմ տերել, վերին լա չեմ կարող գլուխ հանեմ։ Հենց այդ ձևի։ Գնանք գյուղ, մի հատ է գյուղի ճանապարհները։ Մի հատ է գյուղի վիճակը։ Եթե մարդ մնացած ալի գյուղում։ Որ, բայց որ կարենային հիմա գնացել են։ Գորվա մարզում երևի ամենագյուղն ա, որ ջահելություն հələ դուրս եկած չի գյուղից։ Նոր Հələ նկատեցիք ուզեն երևի, կապով։ այդ թունելի մեջ, ասենք, հիմի որ ստրեչնով ավտո իրար Եկա տեսա, չէ՞։ դու Ով որ ուժեղ ա, այնի պետք է առաջ գնա, կամ է կռվեն, ով պետք է իրար ճամփա տա, այնտեղ որ իրար ճամփա Կամ է մնան տես պրոբկալ։ Ական փողոց գյուղի։ Հա, Անունը ի՞նչ է գոնե։ Հաշենց թաղ։ Ում թաղ։ Հշենց։ Մեր գյուղն է կայս, հա։ Ինչա։ Մեր գյուղն է կայս։ Դու ես գյուղից չես։ Տպավորն է։ Այս գյուղն է կայս։ Հեշը։ Չէ, դու կատակ ենք անում։ Էս էլ հալվել է, այս տակացավ երկու։ Հա։ Մի երևի շուտ չասեմ 10 10 15 սանտի, 20 սանտի նստել է։ Օբելով կգայ։ Չէ, չէ, չէ։ Ճամփեկը բաց է միակողմանի։ Ում ա պետք։ Էս սրանք հələ մի քիչ հալվե նստել է, այն հենա բաներ է։ Ինչքան բնակչություն ունի գյուղը։ Ինչքան կա մոտավոր, մի 1000 հոգի, հա։ 1000, 1000։ Մոտավորապես պլյուս մինուսով մի 1000։ Ժիգուլի կասնի լա։ Իրանց խանութն է, Շամշյան։ Ա, դե այստեղի օլիգարխը դու ես։ Պետք է անգլիս, հա։ Բալիս ես։ Տարիները շնորհավոր։ Էս բա ոնց է գնում քաղաք, Ստեփանավան, Երևան էս Բուքսիրով մի կերպ տրակտորներով, Ճանապարհներ։ Հա՞։ Սանկեկով մի կերպ։ Մի կերպ գնացին։ Բերած ամռան էլ ինչ է էս երկու բանը գյուղի սաղ գյուղի համար։ Բա որ բաց ելնի, բաց ելնի, ասֆալտ ելնի։ Հենա տակ զանգել թաղված կայնած են ճամփեն 07-ով։ Թաղված որտեղ են։ Հեն երեխեք, ոնց եք։ Քեֆ հալ։ Բա ոնց ես էտում դասի Ստեփանավան գնում։ Որ ճամփակոր երեխեքն է, դեպրոցի ճամփեն շատ է, բաց որ երեխեքն է, ինչ մենա ճամփեն, Հե, մեծանաս ինչ ես դառնալու։ Ֆուտբոլիստ։ Ֆուտբոլիստ։ Մոլոդ, այս սաղ գյուղի ֆուտբոլիստ է։ Բալի ժողովուրդ ջան, տարիները շնորհավոր։ Բայց ձնա բկին ոնց է կեթում խնամոնց տուն, մուն։ Ձիով։ Նորիկ, նորիկ, դուդա, նորիկ, դուդա է, տանը, հա։ Արի, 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 այ ախպեր, արի, թորը տա, թե տղետ։ Դու արի, արի, բա պապը ուրա։ Ուրա պապը։ Պապու թորը խեն իրար շատ սիրում, գիտես։ Ասում է երկուստը մի խելքի են։ Բա ոնց է կեթում գալի, ախպեր։ Մի կերպ, Նորոյի օգնությամբ։ Նորոն չէ, Նորոն, Նորոն։ 66-ն է։ Քյասար ոնց գցում բռնում եմ, այս տարի ով երեխա տղա ունեցավ, անուն Նորո պիտի դնի։ Շավշա, ասում է խնամոնց հետ չունենք էդ հալ գալու խաթեր։ Հա։ Մտածել են ինչ-որ հարգանքի բանի հետ կապված է, ոչ չգիտեմ, չեն գնում գալ։ Դու խնամու անուն հասցեն տուր, ես կասեմ, հարգելի է։ Հոկտեմբերյանից։ Կատակ են կանում, բայց է խեղճ գյուղը արտաքին աշխարհից լրիվ կտրված է։ Էս հալա պաշտանանք մի հատ դպրոցի ճամփեն, նկարի թե մեր երեխեքին ոնց ենք տանում։ Բան, Ելենայից, Ելենայից։ Հա, հա, մի հատ դպրոցի ճամփեն։ Հեն, Կարմրաթուշ, ոնց ես։ Լավ, դուք։ Ճամփեկը ոնց է։ Վատ։ Դեպուտատ դես է։ В общем, Նորո ջան, այս տարի ով էս գյուղում երեխա տղա ունեցավ, անուն Նորո է դնելու։ Ճամփեն նկարի, տես ինչ է կատարվում ու всё։ Երեխեքին ոնց ենք, սենց ծառած առավոտն է ճամփով տանում դպրոց։ Լավ որ ես գյուղի տերը իմացել եք, ես անվերի գյուղի մեջ։ 4 տարի Սա գյուղի նոր տերերն են, սենց էլ չեն։ Դպրոցը շատ է հեռու։ Չէ, վեր է։ Ոտով կարանք եթանք, թե ավտոյով։ Ոտով երևի մի քիչ կարող է դեր ճամփով դες։ Ելենայի ճամփով դες։ Եթե հետաքրքրություն ունի, ոտով էլ կարելի է։ Այլ նիմով սատ մը հասու տարու ինչ կե։ Հեն, ախպեր, բարև։ Ոնց ես, չես մրսում։ Մեծանաս ինչ ես դառնալու։ Ճանապարհ մակը։ Ուրիշ ինչ պիտի։ 66 Տա, տարի, տա, տարի։ Արի, տադի, արի։ Այ տատ։ Կոմունիստների վախ տեսած կլնես։ Այս ճանապարհներն ինչ պիտի լինի, բա ոնց է գնում այս փակ ճանապարհներով։ Ասա ոնց եք ծնում, ուղարկում ու հետ բերում, էդ ասա։ Թոր պիտի ունենայր, չէ՞։ Ահա, բա ուր է թորի, դի ճանապարհ ուր տանենք, մեր մարով։ Հիմի հարսը թղի տունն է։ Չէ, արդեն բերել ենք տուն։ Ինչ երեխա ունեցավ։ Աղջիկ երեխա։ Տղալներ անունը դնենք Նորո։ Իմ անունն է դերին էմեն։ Բա ոնց տեղափոխեցիք։ Իրանք օգնեցին, բան արեցին։ Բա իր հարսն էլ չտաներ, այ բալաճը։ Հա։ Պիտի տաներ։ 66-ով բրթելով տարան։ Այ պապա։ Մի կերպ տարան։ Ծանր ժամանակ ենք տարել ծննդաբերության համար, չափ ու սահման չկա։ Ինչ պատմեմ, մտամ իրանք չգիտեն, որ չեղներ, այսքան ճամփա չէր բացվել։ Տատ, քանի տարեկան ես։ Ես 77։ Ա։ Էն դարվա մարդիկ ենք մենք։ Էն դարվա մարդիկ ավելի մարդկային են, քան համիկվանները։ Պարզ չէ, հիմի։ Տո ձմեռ ամառն է ճամփա չկա էլի։ Յա, ինչու չկա։ Այ եկավ, ժիրիկն եկավ, այ երկու փակ։ Մեր գյուղի տեղյակություն։ Մեր մարմուտը, Այ մի ջութակդ բացի ու նվագի։ Հրավի եկել։ Կարո Հայրապետյան, սկսի։ Էս ինչ պիտի անեն, էս ճանապարհները խե ասենց, ինչ պիտի անեն խե ժողովուրդը։ Սա ով է մեղավոր։ Մարզպետն է մեղավոր։ Ճիշտ է։ Ես դու ենք մեղավոր։ Բա ես ինչ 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 է Հասկացող մարդ է, այ, թող խոսա։ Սա վիճակ չէ, սա Օրենքից հասկացող մարդ է։ պետությունը բա։ Սա պետություններն մի քիչ սա վերանորոգի, ժողովուրդը յոլակերտան։ Ոչ մի բան էլ չկա։ Արի, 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 կիսացիցակ համարներով ավտոյով տարի։ Հեն երեխեք։ Այտենց մի բռնի, նկարելու ծնես բռնի։ Այսենց ուղայած մի բռնի, ընենց։ Ինչա տատ։ Ասում եմ, հավասար գայեք ու նկարը լավ դուք կա։ Այ, այ, հորկու ջան, այ երկու բառը ցուխ խոսալ։ Էդի քյար կմնա։ Հեպի էստա կավը գուրը։ Բաբա ինչ է։ Է, որոր դու զորով եկավ, չեկավ, էլա, վեր շիկնո տալու գոնե չեկուկ։ Որտե՞։ Է, ճամպի նոր եկար, ձախի վարեն, այնտեղ չեկավ, մեծ ավտոն։ Հա։ Շուտ արի չարի, այ բանաջան, շուտ կեր, նեգարեր, իդը մեր կեղի վիճակ Այդտեղ իմանայ։ Մեր կեղի տեղ քարտեզի վարեն լիսկի չկա։ Հիմի դե ասա, դավթարդ բացի։ Հա։ Հա, ասա։ Ինչ ասի։ Այս ճանապարհների մնացել է բլոկադայի մեջ։ Հա։ Կալանքի մեջ։ Ամսի 30-ից, ամսի 30-ից ոչ ճանապարհը գոյություն ունեցի, ոչ էլ երթևեկությունները։ Մարդիկ տնին են թրկի կաչկի վրեն ժողովրդին, որ տանին ծնունդ են տունին, այսօրվա տերության։ Դաշտերով լե տեղ չկա, 4 սարի արանք։ Դե ասա, ձեր գյուղացիք էս տարի Քրիստոսի նման են ծնվել։ Հա, հա։ Էդի քյար մնաց, լավ ծնունդ է։ Հա, ուրիշ, իդա կեղի տեղ, вообще քարտեզի վարեն լե չկա, մեր կեղ լե չկա, անտերություն, անտերություն որ կսի, մինակ ընտրությունից ընտրություն մարդ տեսնանք, մարդ ճանչենանք, նրանից հետո մարդ գոյություն չունի։ Սահման պայող գեղի երեխեքն ի, բայց ու դա գեղին տերել։ Այո, գեղից 30 երեխա կան սահմանի վարեն։ Ղարաբաղ ծառայի, Ղարաբաղի հողի վարեն ծառայի, բայց մեր երեսն իշխող չկա։ Ապրիլյան պատերազմի կիսամար, ամիսներով խաբար չունեն։ Դրություն մեզի շատ վատ է, ես խնդրեմ քեզի։ Գեղի մեջ 1100 շունչից։ Ատեն ծնես գյուղ հարս էլ չի գա։ Գինաս տե կուկա։ Չեն գա։ Են խուլ Համասյայի Ղուկասյանից կերտան խապինգ սինտը լավ տեղը։ Կարնին կուկան են ցուրտ տեղից։ Էդ ու էդ է, էլ ուրիշ։ Մեր մոտ Թոմասը ավելի պետար ցուրտը, քան ստորները։ Հա, նրանք ճամփեք բաց, ազատ, երթևեկություն կա, մարդիկ կապրին, կաշխատին։ Մեր մոտն էլ է գոյություն չունի։ Մինչև Ստեփանավան, Ստեփանավանից էս կողմն էլ գոյություն չունի։ Էլ գեղի տեղ, ապրելակերպ, ոչ մի բան։ Մեկ էլ գյուղի կողմից էլ ընտրությունների վախտով բուլետին Ու մեր բանի համար չի լինելու։ Հարկ տնին, հարկ պահանջին, տուրք, ինչ հարկ, ինչ, 4 սարի արանք ինչ հարկ տաս։ Մարդիկ նոր աշխատանք չունի, նոր օրվա հաց ստեղծի։ Պարլամենտում գիտա՞տ, գեղի Կարտոշ են առնում են, Էս տարի կարտոշն առի էինք, քալամն առի էինք, լոբին առի էինք, երինք առի էինք, յակմա չափ խդելով, թե չէ էլ չունի։ Հարևան գյուղերից գացած մեքենան բարձած բերած է։ Բալա Փարտապալովից, Խաչաղանից, հարևացագից, այսինքն։ Ամեն տեղից գնելով ժողովուրդ բերած է։ Դրանք չունեն մի հատ տեսարակը, տես մի կդոր տեղ կոնա մակեր ու ավտոբուս գնա, ռիկերա կոնա։ Հե, մաֆիոզներ։ Շանշան, մի հատ շեդևրներ նկարեք, էլի դպրոցի ճամփ Հա, երեխեք դուրս գանք մի հատ են դպրոցի ճամփ են։ 92 թվից հերս էս գյուղի ավտոբուսի շոֆերն է։ Էս գծի վրա աշխատում է։ Թե ինչ վիճակով ամեն տարի էս ճամփ Հա, պարզ է։ Բալի ժողովուրդ ջան, տարիները շնորհավոր։ Բայց ձնա բքերին ոնց եք ճանապարհն անցնում, բան անում, սկորի կանչել կա։ Ով իր հարազատ երես տեսի։ Չենք տեսել հարազատներ։ Ճանապարհներ փակ լինել։ Հա, հենց է փակ, երկու անգամ մնացել եմ բուկի մեջ, ավտոբուսի։ Երկու անգամ։ Երկու անգամ։ Օգնություն լեգած, ռազմաշնեք տարած Ստեփանավան։ Նորիկի ավտոյով, 66-ով։ Չէ, Սեմբոն էր այդ օր։ Հա, Նորիկն է քաշի անցուցի։ Չէ, չէ, այդ վաղ չկար Նորիկ, դա առաջ, երեկ, չէ, այն առաջ էլ է նոր Նորիկ նգավել է քաշից։ Ես ինչ կյանք եմ երկել։ Էսի կյանք է, ասի։ Սա երեխեքսի դուսին ես մրացել եմ 4 պատի մեջ։ Չեմ կարող գնամ երեխեքիս հետ։ Քանի որ ճանապարհները փակ է։ Փակ են, չկա։ Մենակ հեռախոսով բան, հա, հեռախոսն ինչ։ Բա չես կարող էդի երնուդի խեմի կյանք անի։ Առաջ անգամ Սամբոյի հետ մնացինք 9 ժամ մաշինի մեջ։ Ավտոբուսի մեջ։ 62 բան հանեցին, մի կտոր կերան, ժամ 6-ին նոր հասանք Ստեփանավը տարա։ Փրկարար ջոկատն եկավ, մեզի դրեց մաշինը, տարավ Ստեփանավը։ Ավդեկի դուռն իջացրեց։ Էլ բանկը մնացին բուրդի մեջ 70։ Հա, բեր պատկերին, բեր։ Պատկեր։ Պատկեր։ Բեր, վայ տանողի տունը մնաս։ Տանողի տուն։ Ա, նայ, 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 գյուղականն է, նայ ոնց է կայնել։ Գյուղական ինչի։ Բժշկի չեն կարակեն։ Հենա, ոտը ցավումա չես կարա եթաս բժշկի։ Բժիշկն էլ գալիս է, լռվում է ճամփին։ Այո, բժիշկը ոնց չկար, մենք պետք է գնանք Երևան ենք հասնում։ Չէ, բժիշկը ոնց չկա, նկարի կարիք չկա։ Այսօր 10 հոգի խեղճ հիվանդ պահած չեն կարող տանեն հիվանդանոց։ Որտե՞։ Որտե՞։ Գոնե լավ է, ճամփեն փակվեց, մեր գյուղը եկան, էլի, թե ստեղ էլ բնակչություն կա։ Իմացան, թե եղբոր մենք լեստեղ գյուղ։ Հիմա էսի դպրոցի ճանապարհն է։ Սենց դպրոցն է գնում։ Երեխեք էս ցրտին էս։ Հա, սենց գնում։ Ոտով, ախպեր, ոտով։ Սա դե տեխնիկա ունեն, Ոտով շալակելով, բայց տեխնիկան է բերում, ստեղ կայնացնում ենք, շալակելով տանում ենք։ Երեխեքին էլի։ Այս դպրոցի վիճակը լավն է գոնե։ Թե անի ավերակներն է։ Այս մեր նոր տնօրենը էլի մի քիչ կարգի է բերել դպրոցը, որոշ չափի։ Հա, էսի փոս ճամփա, էսի ինչ սերիալ, էսի։ Էսը կամուրջն է։ Էսը կամուրջն է, էս էլ ճամփեն 3 մետր ներքև է ճամփեն։ Հա։ Հա, ճիշտ է։ Աչը գնում է գյուղապետարան, էս ճամփից աչ գյուղապետարան։ Էն էլ դպրոց է։ Գյուղապետարանի աշխատողները մինչև ստեղ են գալիս, տես ոտով պաստանում։ Մեր գյուղապետարանի աշխատողներն են, թե Հա, մեկը կա գյուղապետարանի աշխատողներից։ Էն այն կուրտկով, Օ, էսի ոնց են հել։ հեռախոսով գյուղապետարանի Հա։ Օ, էսի մեկը պետքա որ հետևից բրթի մեկին։ Հա, նարդիվաներ են, քարտով, Էսի դպրոցի ճամփան։ Էսի գնում է դպրոց, էսի գյուղապետարան։ Այլի ժողովուրդ։ Օր էս ի՞նչ է։ Սենց է, բա որ շալակիդ մի հատ էլ երեխա լինի։ Հիմա գյուղապետարանն էլ են սենց եթում, չէ՞։ Դուռը գյուղապետարանն է, այն դուռը։ Հələ տես, եթե դու կարիցա հասնես։ Տոսու գյուղապետը չի եթում։ Ես ուր եթամ, ոնց կեթամ։ Գյուղապետը չի գնում, բայց աշխատակազմը գնում է։ Շատ լավ աշխատակազմ ունի։ Գյուղապետ տեղում։ Հա։ Գյուղապետարանը, գյուղապետն էլ ընտեղ է։ Եկել եմ մի հատ գյուղապետարանի, գյուղապետի մոտ մտնենք։ Բա գյուղապետը որտեղ է։ Հեսա գալու է։ Հեսա երբ։ Տնի, ձեր հետն է։ Հա։ Խես դուրս անում, մարդ իրավունք չունի գյուղապետարան գա։ Խես դուրս անում, այդ լիազորությունները չունես մարդկանց դուրս անես գյուղապետարանից։ Ունի նկար հանեք ինգ շամշ։ Որ գյուղապետարանն է այս վիճակը, արդեն գյուղը պարզ է։ Չէ, գյուղը նորմալ է։ Բա հենա։ Լավ է։ Գյուղը լավ է։ Փող չեն տալի, որ սարքեք այս գյուղապետարանը։ Հարկ չի հավաքում, չի։ Բյուջե չունեն, չի շինում։ Այ մամա ջան։ Քարը դառնենք են։ Մարզպետը չի եկել, գյուղապետը, ո՞վ է գյուղապետը։ Ես տեղական։ Տեղական, մարզպետը չի եկել ստեղ հեչ։ Ու 14 թվին, չէ, երևի, ասում։ Չէ, շուտ է եկել, էլ եկել է, Տեսել եք, սա շփումը կա, նորմալ հարաբերությունը կա։ Դե, հարաբերությունում է պետք, որ այս վիճակն, հարաբերությունում է։ Ինչ անենք, պետական լիազորություն է սա, մենք ինչ Դու դες իրար ստեղ, բայց մարդեր։ Հա։ Դեն Էս է մեր բուժկետն։ Փակ է։ Հա, հա։ Էս էլ բալանին է։ Բանն էլի։ Դե բուժկետն է։ Էս էլ մեր բուժկետն է։ Ինչ պիտի անեն այս ժողովուրդը։ Ինչ պիտի անեն, 3, բուկվալն 3։ Բան, սկորին եկել է, որ հղի ընտանի չի կարողացել։ Բենզին գյուղապետն ա տվել։ Ինչ պիտի անի։ Էս է մեր կառավարությունը։ Հա դպրոցի ճանապարհն էլ տենում ես ինչ վիճակ է։ Շալգած ենք տանը մեր երեխեքին, ինչ Ավտոներով։ Հա, բայց դրա պատճառն ով է, դու մանրամասն ասա։ Մանրամասն է, Ո՞ւմ ես, ո՞ւմ ես կառավարություն, նկատի ունես, ով է դրա պատճառը։ Պատճառ Որ կառավարություն։ նորմալ չի մաքրվում։ Հա ինչ որ մեկ պատճառ կա, Դե ինչ որ մեկ պատճառ։ Պատճառ, հիմնավոր պատճառ ասեք։ Հա, բայց Ով որ այդ մինը մեղադրած։ Չգիտեմ, ով որ Չէ, մենք ինքը ասա, որ կոնկրետ ինչ որ մեկին Դե որ դու կոնկրետ ասի, ով Դե որ կոնկրետ չենք տենդերը իմանում, շահել ամեն է, դեպքում, եթե պատճառ, եթե պատճառ կա, Պատասխանատուն եթե պատասխանատու կա, այն է մեղավոր, Կոնկրետ կոնկրետ հիմնավոր իր քո խոսքով որ գյուղում երեխեն Այսինքն գյուղապետարը երեխան է մեղավոր, ֆինանսավորեց, այսինքն էս դուք, գյուղապետն ու դուք, որ երեխուն բերին։ Ինքը պատճառն է, պարզ չէ, որ այսինքն դուք երեցիք էլի, մին գինանք որ էլ դուք կային ուգիք։ Հալալեղնից էս աղբեր։ Ախպեր, տենդերը ով շահել է, դրա ականջից պիտի մարզպետը բռնի, ասի բարի էղի, ճանապարհը ապահովի։ Էս որ դառնա, մարդ ուզենա հղին տեղափոխի հիվանդանոց, Քրիստոսի նման ծնվի այդ երեխեն։ Իրար բռնած ջահելներով առաջ են գնում, դրան հարց չի Լեռնային շրջան է, պարտավոր են գիշեր ցերեկ, չէ, գիշեր ցերեկ մաքրեն ճամփեն։ Բայց լեռնային շրջան է, տենդերը որ շահել են, պարտավոր են գիշեր ցերեկ մաքրեն։ Շամշյան, նորից եմ ասում, էս Ուրասար, ստե, էս ճանապարհը, Ուրասար Ստեփանավանի ճանապարհից 10 անգամ ավելի շատ է փակվում։ Քամին ավելի ուժեղ է, այն մեծ պատերը որ կային, այս բեռները որ կա։ Տեսա, հա, Էն նկարել։ ամեն տարի էլ կա։ Ու այսքան էս ինվալիդ տրակտորով կարելի էր մի հատ ուրիշ ձևի ճամփա գցել, որ գոնե քամին քշի տենանք որտե չի հավաքվում, ընդեով ճամփա անցկացնել։ Դե չէ կոնկրետ ոչ մեկին ոչ ուղղված է, ոչ էս մարդուն, ոչ այն մարդուն, ոչ Դա կոմունիստների ժամանակ տեսել ես կոմունիստների աշխատանքը, սես բան լնում էր։ Չէ։ Ճամփեկը բաց աշխատում։ Բայց ճամփեկը բաց է, անտանելի ձույն էր եկել, դրա համար չես կարող։ Ուր ենք, ջահելության մասին։ Եթե դու ճամփա բաց է, ինձ հետ է։ Իմ աղբի։ Ահա։ Այդ դիպը որ բարձրանում ենք այդ Ստեփանից գալիս։ Էլ երկու կողմանի է բարձրացում, չէ՞։ Տեղ չէր տալիս։ Մի երկու անգամ հետ տվեցի, ֆռաց ու սկսեց կողք իջնել։ Գիշեր 12-ին, 1-ին գնում ժողովրդին ստիպված։ Հա, բա երեք տրակտոր։ Առավոտ գնում եմ մինչև 12-ն հազիվ բուքսիրով հասնում եմ դե 1, մինչև էնդերից է դուրս են գալիս բուքսիրով բերում են, արդեն գիշերվա 12։ Լավ է, գյուղում 66 կա, 66 էլ։ Հա, ախպեր ջան, դե արի ամի այսքան տեխնիկա կա գյուղի մեջ, գույկա հարկ են տալիս, դե խասմոտր են անում, ապա են անում, դե քաղաքացին է տալիս անում, հա, գյուղացին է, հա։ Մեր տեխնիկա պահել, օգտագործել իմաստն էլ ինչ ա, որ չկարենանք նորմալ քաղաքից օգտվենք, հիվանդանոց գնանք, երեխի տանենք բժշկի։ Սա այնց կողք չկա, որ ջարդել չլինի։ Գեղի հույսն ու հավատն է։ Գոնե կենանալու առնեն բան ժողովուրդ։ Ագի չանցան։ Դա, բայց ո՞նց ես եթում ես սառությունը տենց, վտանգավոր չի։ Մինչև ստեղ դուս դուկամ ու կայնի, մեռնի արել։ Բայց ուր ես ուզում եթաս։ Հե, դուս եկա տենամ, որ ով կա, ով չկա։ Ճամփեկը սաղ սառած չէ։ Գիտեմ, գիտեմ։ Հա։ Քանի թոռ ունես, տատ։ 6 հատ երեխա ունեմ, 25 հատ թոռ ունեմ, 28 հատ էլ ծոռ ունեմ։ Մալադեց։ Ճամփեք, հա։ Ապրի, տաշ, խոսամ տելևիզորով։ Գործ չունես, ուզողներդ կշատանան։ Թող շատանան։ Այ տատյան։ Ախ, տատի։ Քանի տարեկան ես, տատ։ 84 տարեկան եմ։ Կոմունիստների ժամանակ սենց ճամփեկը սենց էր բա։ Չէ, հա։ Հիմա է, չէ՞։ Հիմի լավ է։ Հիմա է լավ ճամփեքը։ Դե հեսա կանի սաղին ասեմ, գան լուսամուտի տակ սերենատ նվագեն։ Հա, դե գնա, գնա, ես նազիկ չի մնդի խոսել։ Այ տատ։ Նազիկ լա։ Ինչ ախպեր։ Փայլակն ա, մեզ հանող ավտոն ա։ Պտանք էլ նկարենք։ Հենա չի թողում կայնը, տրակտորիստը ասում ա մի գա։ Ահո։ Քաշում ա երևի, քաշում ա դրա համար չթողեց։ Այս տակի ճամփով չեմ կարող գնանք, դուրս գանք։ Ասում է հետ գնա հետ։ Արի, արի։ Բալիս, բալիս, ժողովուրդ ջան, բալիս։ Մնացել եք ճամփին, էլի։ Ես էստե չենք որ։ Սաղ որ էստե։ Սաղորը, հա։ Ուզում ես չէ, էստե մտնես։ Էսա հետ կդան ինքը կմտնեն դե։ Ոլգի հետ է թողնի։ Ինչ ախպեր։ Ոլգի հետ է թող անցնի։ Բալիս, բալիս ախպեր, բալիս։ Հիմա եկավ քաշի, չէ՞, կքաշի բայց։ Չէ, քեզ ա քաշում, թե բան։ Հա։ Քանա Ջիգուլի ա մնացե։ Գալիս ա։ Էն օրվա նկարած գցածն են անդի է։ Հա։ Որ որ թաղված եղեր ենք, այդ նույն Վիլիսների գցած։ Հա, հա։ 66 էլ առաջ։ Արած։ Շնորհավոր։ Քոնն էլ ախպեր։ Ամի քաշում ա։ Հա։ Հա, էսա նամ բոքսիրենով 66 գայսա ես դուս գամ։ 66-ը բա ուր ա։ Էն հեղան, էսա, էդ էլ Ժիգուլին, Ժիգուլին էսա գցած քաշելով բերը։ Էս ինչ վիճակ ա, էս ինչ ա, ով ա տիրություն անում։ Հա։ Փափուկ տեղ, տաք տեղ նստած։ Սրանք գյուղապետներ չեն, սրանք պոկեր խաղացողներ են։ Մարզպետարանն էլ պետք է անի, խի մենակ գյուղապետարանը։ Բա գյուղապետը պիտի պահանջի որ մարզպետն անի։ Ես ասել ես էլի նարո ջան։ Կանի պապի ես քաշի կեր տասելի վերազդի չազի բան։ Չէ, չէ, լիքը տեղեր ունեմ այդ հալու։ Արի, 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 հել շոտ, Ստենց հարմար չկա ախպեր։ Մեր գորը դու մացի վերեցնե։ Շոտ, հələ դավայ։ Բայց քաշում ա մետի։ Այսա 66-ը դի քաշի Ժիգուլի։ Ժիգուլին ուր է, չեմ ջոկ։ Հա, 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 նոր ջոկեց։ Կապի, կապի, Կարեն ջան, կապի։ Էսի կքաշի, չէ՞։ Հա, ինչ կանի։ Հեսա էլ ետ կա, էլի, Հա, Արտյոմ, հետ արի։ Չի հասնի, առաջ չի կա։ Հեն։ Ինչքան վաղ տա այս վիճակն ես։ Նոյեմբերի 15-ից Վերջի հետո։ անգամ Ստեփանավան եղել են 28-ին, 27-ին, էլի։ Մեկ էլ այսօր էլ ելանք ու տենց վիճակ։ 27, Զապասով, դեղորայքով, բանով, սիգարետներով, զապասով չգնա։ Լավ, լավ, Ալիկ, լավ։ Հետևից եկեք։ Հետևից բրդի։ Լավ է։ Հələ դու Ալիկ, արեք։ Արդեն քանի հատ, մի 20 հատ քաշել եք, չէ՞, ավտո։ Ալիկ։ Օ, Գնացողներ, քաշում ենք։ Հələ կեսն է Ստեփանավանում է, չեն եկել։ Կեսից շատ է։ Հանգիստ, կամաց, Կամաց, եմ ասում սոխը պարակ, պարակ։ Հեչ վիճիկ է։ Դե մի բանի շինի, հանգիստ գնա։ Ալի, դու հանի խալաստո։ Է, տրոս լավը չի։ Դու հանի խալաստո էլի։ Հա, դու։ Դու խալաստո ալի թող տանի։ Դու մի տորմուզ կա։ Թող խլավն է իրան։ Ճարը փորձենք։ Հաչա, արա խալաստո, թող քաշե էստը ավելի ճիշտ կլինի։ Արտյոմ, ազատ կա, բեր, հանգիստ գնա։ Հանդա, խալաստոյ, խալաստոյ դիր։ Ալո։ Ոտը տորմուզի պայծր չափե։ Կամաց, հլա։ Հլա հանգիստ, եկի։ Գնա, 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 գնա։ Գնա, գնա։ Կամաց։ Կամաց։ Դու տորմուզով էլի մի թող խլավ։ Всё, էսի արդեն կեթա, չէ՞։ Հա։ Մեծ փոսեր է, լուկ բանն ա։ Բայց վախենամ չքաշի։ Վախենամ բան չլինի։ Չէ, կքաշի, բայց կրկս չի կտրում։ Մերսի ախպեր։ Կատնաղբյուր, այնտեղ էլ է վիճակը վատ ճանապարհները։ Ոնց այն յաները։ Այն կողմը вообще վատ է։ Որ գյուղերն է այդ վիճակը։ Ուրասար, Կատնաղբյուր։ Հե՞։ Ուրասար, Կատնաղբյուր։ Լրիվ ձուն է։ Ոստեից էլի մինչև ստա հիմա ստե միակ կողմանի մի թեթև բաց է, էլի կարելի է գնալ գալ, բայց այնտեղ լրիվ լռած։ Այ գալիս է։ Պիտի որ կարեն անցնի։ Պիտի որ կանցնի։ Բայց ընդ չի անցնի սա։ Վերևը հեչ լավ չի սա։ Քսելու էլ է սա։ Հա, սառած է, չէ՞։ Քշի, քշի, քշի արի։ Էս ինչ եք չարչարվում։ Տենում ես, չեն ուզում գան նստեն։